Mam, mama zartni. Ղիժան քանի ստացի։ Յո, ես հելը դուրա։ Յո, սաթիկ։ Արանս դուրը թքածան ինչ ես ներս մտել։ Այ մամա դրա ժամանակը չի, հա։ Լուսան ու Սարոն չկան, տանը չեն։ Ոստի չկան։ Բա որն է աղջի։ Հետ գիտի։ Մամա, ես ոնց papa-ին տենց բան կասեմ, կսպանի ինձ։ Լուսան հեռախոսը տանն է թողել, Սարոն էլ սենյակում չի։ Բայ։ Բայ կորացա ես գետին մտամ։ Աղջի, այդքան ասում էի, որ բերեխա է։ Չնեղեմ, բան չասեմ, բայց տունս որ թե քանդվում է։ Բայ, Սաթիկ, ես ինչ հայտարարություն ա։ Աղջի, բա որ հերը դիմանա։ Չեմ, մամա։ Զանգել ես։ Հա, զանգել եմ, Սարոն չի պատասխանում, մամ։ Ես վախենում եմ ուշացած լինենք ու բանը բանից անցած լինի, ինչ ենք անելու։ Այ, դերբակաս։ Դերբակաս։ Հետ գիտի, ասել ես։ Մամա, չէ, papa-ին մի ասա ոչ մի բան, թող մտածի քնած են։ Ոչինչ չես ասում, մազրդ քամուն կտամ դուրս արի հետ, լավ էլ պտի իմանա։ Դուրս արի քանի տունից, չի քանդվել։ Ես ձեր հետ։ Ես ձեր հետ։ Մամ, պապ, զարթնեք մի հատ։ Ու շուտ զանգեք դրա ծնողներին։ Հասկացա տղա ջան, ես երբ ես եկել։ Այ տղա, կամաց, քիչ մնաց մերը շաքար ստանա։ Ո՞ն զանգեմ։ Ինչ եմ ար զանգեմ։ Զանգում եք դրա ծնողներին ու ասում եք թող գան իրաց աղջկան տանեն։ Ես իմ նշանը հետ եմ վերցնում։ Ես ինչ ասում, աղջիկ ջան։ Երեք չէր որ այս սենյակում երկուսով բլոտ են խաղում, այսօր արդեն վերջ, հա։ Կբացատրես ինչ եղել բանես։ Ես հիմա բացատրություններ տալու ժամանակ ու հավես ունեմ։ Պապ, ասում եմ, զանգի դրա ծնողներին։ Զանգել եմ։ Գալու են, բայց ամուսնացնելու համար։ Դուք ամուսնանալու եք։ Տղա ջան, ես ճամփի վրա եմ։ Ես վաղը մյուսօր դեպուտատ եմ դառնում։ Ու դեպուտատի տղեն, ոնց որ մերը դասում։ Բլոտ, բլոտ խաղալուց հետո պետք է տերը լի։ Բալես։ Շտապ որոշումներ կայացնելու ժամանակը չի։ Հանգիստ երկար մտածի։ Ուրեմն լսեք, ես իմ որոշումը կայացրել եմ։ Մենք չենք ամուսնանալու։ Դա իմ վերջնական որոշումն է։ Ինչ ուզում եք արեք։ Արդեն այնքան է մեծացել, որ ինքնուրույն որոշումներ է կայացնում։ Լսեցիր, չէ՞ ինչ ասես։ Լսեցիր։ Սպասի, հա։ Կարող է Լուսանա փոշմանի։ Երեխայա։ Բայց ես ասում եի, նա դրանց այդ բլոտը խանգարի, այ այսօրվա համար էի ասում։ Լսի, դու հոխայտարակ չես, ոսե գնա դրանց բլոտը խանգարի։ Շուտով ես խայտարակ կլինեմ, ամբողջ աշխարհով մեկ։ Գիտես ինչեր կգրեն մեր ընտանիքի մասին։ Ելի բրդեց։ Ինչ եղավ։ Աղջի, գնա մի հատ տեղ բերս իր տեսակումը։ Վատես։ Բաշանվում են։ Այ քեզ բան։ Բաշանվում են։ Դեպուտատ Ստեփան Արամիչի տղեն։ Բաշանվում է։ Աղջի, դեղը ինչ եղավ։ Չմոտենաս ինձ։ Լուսե կանգնի։ Չմոտենաս ինձ, դուք դավաճանեցիք ինձ։ Դուք թողեցիք ինձ մենակ։ Լուսե, ինչեր ես խոսում, չգնացեք կոմենտարի։ Ես հոգնել եմ իմ կյանքից։ Հոգնել եմ իմ որբությունից, հասկանում եք։ Գնացեք ու հանգիստ ապրեք։ Լուսե, ինչեր ես խոսում, չգնացեք կոմենտարի։ Գնա Սարո։ Գնա ու ապրեք առանց ինձ։ Դու չես տարապ իմ սիրուց, պապան էլ գլուխը չի կախի իմ պատճառով, ես չեմ ուզում ապրել։ Լուսե, մի արա, Լուսե։ Նադիր, այ Նադիր, երեխեքը չկա, տղեն չկա, աղջիկը չկա, այ մարդ։ Սարու մարդ, ուսիցիս կանգնավ, ոնց չկան, քնած չէ։
չէ քնած չեն արի ստեփալա չեն քնած չեն այն մեկը հերախոսը տոննա թողուն այն մյուսն ընդհանրապես հերախոսը զանգերին չի պատասխանում բերանը չբացես ցենը չլսեմ դեզ բան չմտածես հանկարծ հլի մի զանգի ախբորդ papa հազար անգամ զանգեցի չի պատասխանում Ay martu ches haskanum Erika-in berane pakes. Khosum em aspes ani mastes khosum. Megadrum em aspes megadrum em. Ba vor hankart bana banin tsotsov nadin. Hatoes. Galisem. Ures mi eselem galis ay mart. Gnatsek tut. Pap. Nadi. Pap. Ay mart kangni. Սարուն ինչ են ասում, ես էլ եմ գալիս քո հետ։ Գնաց է դու։ Տարօրինակ մարդ ես, Լելի, ինչ եկել եմ հալացում ես։ Բայց մի առժամանակ չես մոռանում պատմես, թե Վանին ոնց է շշպրել։ Բա ինչ էիր ուզում անեի։ Վանի մոտ լացեի, հա։ Իհարկե, պետք է լացես, որ խղճա։ Եթե չգիտես, ասեմ, տղամարդիկ սիրում են թույլ ու անօգնական կանաց, ովքեր մուսի-պուսի անելով տիրանում են աշխարհի լավագույն տղամարդկանց։ Ես մուսի-պուսի անողներից չեմ։ Չի ասի, մոտը Լացել լավ էլ ստացվում է։ Այսինքն շարունակի։ Բեթի, գարես սրտովս գնաս։ Իսկ դու ինչ կանեիր իմ փոխարեն, եթե նշանածդ քեզ դավաճաներ։ Լելի թարգի, հա՞։ Այդքան էլ խեղճ հոպարես ասեց, ոչ մի բան չի եղել։ Ես էլ պիտի հավատամ, հա՞։ Հա։ Պետքա ցույց տաս, որ հավատում ես։ Եվս մեկ կարևոր կետ՝ կին եւ տղամարդ հարաբերություններում։ Պետք է ցույց տաս, որ հավատում ու վստահում ես իրան։ Իսկ հետո նոր քո անելիքը անես։ Ես իմ տեսակը չեմ փոխի հանուն տղամարդու։ Ուրեմն պատրաստ եղի Վանին կորցնես։ Քանի որ Վանն էլ մնացած տղամարդկանց նման է մտածում։ Հետո տունն ունես, ձերոնք փողն ուղարկում են։ Էլ ի՞նչ է քեզ պետք էս կյանքում։ Վան Փաստորեն շատ պահանջարկված հոպար ունեմ, հա? Լավ, հիմա լաց ու կոց թարգի, նստենք հասկանանք, թե Վանին ոնց ենք հետ պահելու։ Չնայած ես գիտեմ Վանի ոնց կարելի է քո կողքը պահել։
Լավ էլ տեղավորվել ես։ Կարոտը դես առնում, դե մեղքերի թողություն ես անում։ Դուրս ես սենյակից, դու իրավունք չունես ես սենյակ ոտ դնելու։ Մտ ո՞նց եղա, որ դու իրավունք ունես, ես չունեմ։ Մեր իրավունքները միշտ հավասար են եղել։ Եթե հանցանք են գործել, ուրեմն միասին։ Եթե սխալների համար պատասխան ենք տվել, ուրեմն միասին ենք պատասխան տվել։ Անայ Լուսեի անունը չտաս, դուրս գոր իստեղից։ Սրբացնում ես ընտանիքդ։ Ժամանակին լավ էլ ուրախ էիր, որ մեռան։ Թութունջանին էլ տնից հանեցիր ու հարստության տեր դարար։ Մինչ ես մեղավորում անմեղ փնտրում։ Թութունջանի պատմությունը գրքի հակառակ կողմն է։ Իսկ աննան եղել ա ու կմնային կինում, ես… Չի համարձակվես բարձրաձայն ասել, որ սիրել ես։ Ի զարմանս քեզ ասեմ, որ հա, սիրել եմ։ Ինչ… Կվառեմ ես սենյակը։ Տունը կվառեմ քեզ էլ հետը։ Դուրս արի ես սենյակից, իրավունք չունես ես սենյակ մտնելու, իրերին ձեռք տանու, այլապես վերջնականապես կխեղաթուն ես կյանքդ, կհայտնվես մորդ մոտ, առանց գրոշի։ Իդեպ ես այդպես էլ պատկերացնում եմ քո հետադա կյանքը։ Լուսե, խնդրում եմ քեզ հետ արի, ուղակի խնդրում եմ քեզ հետ արի… Լուսե! Աղջիկ ես… Դու էլ աղջիկ չունես, պապ… Ես այսօր մահացա հոգեպես… Ես չեմ ուզում, որ դու ամաչես իմ պատճառով, չեմ ուզում… Այսքան տարի պահել մեծացրել ես ինձ, դու ես չեմ ուզում, որ դու ափսոսաս դրա համար… Ես շնորհակալ եմ, որ պահել ես ինձ… Բայց ես խայտարակեցի քեզ, ես իրավունք չունեմ ապրելու։ Թութունջանի պատմությունը գրքի հակառակ կողմն է։ Իսկ աննան եղել ա ու կմնային կինում, ես… Չի համարձակվես բարձրաձայն ասել, որ սիրել ես։ Ի զարմանս քեզ ասեմ, որ հա, սիրել եմ։ Հայրը դեր ստիպում փախչել ես տնից, հերթ է Էլիզինն է։ Չեմ ուզում տուն գալ ու տեսնեմ նրա գժությունները, որ տալ հիստերիկ պահանջները չեմ ուզում, չէ։ Հասա, որ դու աննային երբեք չես սիրել։ Հեռու գնա ինձանից, հեռու! Հասա, որ չես սիրել։ Իրոք, դու այդպես ես կարծում, ինչ գիտես։ Գիտեմ, ես ամեն ինչ գիտեմ քո մասին, գիտեմ ավելին, քան դու գիտես։ Ոնց կարաս իմանաս, մարդինքն իրեն չի կարողանում ճանաչի, իմանա, հասկանա։ Դիտմամբես չէ անում, դիտմամբես անում, որ հունից դուրս կամ։ Քեզ դուր կգա, որ ձեռքից բռնեմ ես սենյակից դուրս շպրտեմ։ Ասացի չմտնես ես սենյակ։ Դու իմ ամուսինն ես, իսկ ես ընկինը չեմ ու Կարելյան ննջարանում մենակ թողնել։ Իսկ դու քեզ հարց տվել ես, ինչի ես ննջարան չեմ գալիս։ Մի ժամանակ պատճառը Աննան էր, հիմա Ռոզինա, իմ հերթը երբ ա գալու։ Կմտածեմ, կասեմ։ Լավ է Մաթի, ես ընկինն եմ, ով միշտ եղել ա կա ու կլինի քո կյանքում, ես քո միակն եմ, միակը, ճակատագրով։ Եթե եղել ես, ժամանակն ա, որ էլ չլինես։ Մամա, կլնի այդ պատուհանը փակես ցուրտա,
Արջի, ոնց փակեմ, ոնց փակեմ, խեղտվում եմ, ոտս չի հերիքում։ Համա խնդրում ես դեղը խմի ու հանգստացի մի հատ։ Այ, այդ ինչ ես խոսում, այ, աղջի, այդ ինչ ես խոսում, դու հասկանում ես, որ… Վայ, վայ, աստված ճան, վայ, վայ, այս ինչի կավ մեր գլուխը, դու հասկանում ես, ես չգիտեմ, այդ աղջիկը իրա ինչ արկածներ այլ ցույց տալու։ Մամա, դու հիմա Լուսեի համար ես անհանգստանում, թե Սարոյի։ Ոյ, ոյ, Սատիկ ձնդ կտրի իրեքի էլ, հորդ էլ մեջները հաշվի խիզ հորդանում։ Կմրսես։ Ոյ… Չգիտեմ, մամ, մեղկա Լուսեմ, շատ մեղկա։ Իսկ ով ա մեղավոր, ինքն իրա խելքից հատ ուժում, չէ։ Ինչի ա իրա խելքից ուժում, մամ, չի սիրում ինքը Զորոյին, չէ, չի սիրում։ Ոչ, բա ա սիրում, բա ու բա սիրում։ Աչ, Սատիկ, կարող են հարուստի են նշանված լակոտին ասիրում։ Դե մեր մեջ ասաց, հա։ Վայ, աստված, աստված, տունը սկանդվեց, վայ, տունը սկանդվեց ես ինչը, վայ, աստված… Ուր այ կնիկ… Ուր… Աստված իվակա, եթե դու այդ կայլ անես, ես կո հետևից գալու եմ։ Դու մի անգամ արդենից փրկել ես կրակներից, ու սխալ ես արել։ Ես երբեք սխալ չեմ արել, իմ բոլոր կայլերը ճիշտ են եղել։ Չմոտենաս ինձ։ Մամա, ճիշտ է, ես սխալն էլ գործել եմ, չկա աշխարհում մարդ, որ սխալական չլինի։ Ես կոպիտ եմ, ճիշտ ես, կոպիտ եմ եղել, բայց ես էդ եմ, ինչ որ կամ, հասկանում ես, ես չեմ կարա ինձ փոխեմ, այ բալա, հասկանում ես, ես իմ փիլիսոփացիան եմ, խոհեմությունը, իմ մտքերը, ես չեմ կարա փոխեմ, ես այդ տարիքում չեմ, բայց դու մի բան հասկացի, որ ես քեզ շատ սիրում եմ, որտեվ դու իմ երեխան ես, դու իմ աղջիկն ես։ Պապի, ես քո անունը չեմ սևացրել, ես ոչ մի վատ բան չեմ արել։ Ճիշտ է բարես, դու ոչ մի վատ բան չես արել, արի գնանք տուն։ Չէ, ես տուն չունեմ։ Ունես, բալես, տուն ունես, ընտանիք ունես, քեզ սպասում են բոլորը։ Ես ոնց անսպասելի հայտնվեցի ձեր կյանքում, այդպես էլ անսպասելի կհեռանամ։ Այնարես, արցահատար եմ, ես զայրացած կարող ամեն ինչ ասեմ, կարող ամեն բան ասեմ, բայց դու շատրություն մի դարձությավը տանեմ, դու գիտես, որ դու իմ ամենաթանկն ես, դու իմ բալենդ ես, դու իմ աղջիկն ես, դու իմ ամենասիրած բալենդ ես, ցավը տանեմ։ Եթե թանկ եմ քո համար, ուրեմն վստահ ինձ։ Բալես, արի գնի, իմ փյուրջս խոսեմ, ոչ է դու ցավը տանեմ։ Մտքերս քեզ հետ է, անդադար ինձ հարց են տալիս ինչ կանեն, չեն նեղացնի արդյոք, չեն ցավացնի, ինձ չեմ ներում, որ քեզ մենակ թողեցի ու վերադարձա քաղաք, բայց նաև հասկանում եմ, որ մնալով ու փորձելով ինչ-որ ձև օգնել քեզ, վիճակդ ավելի էի վատացնելու։ Խելքիս ինչ պչեց, որ քեզ առատարը, չգիտեմ էդ ինչ էր, ինչի տենց բան արեցի, դու էլ թույլ տվեցիր, այդ երկուսի սաճել էր, Երանի էդ պա ավերջ ձգվեր, Երանի։
Լավ է, ինչերի մեջով եմ մասնում ես։ Ինչա լինելու ես ամեն ինչի վերջը։ Լավագույնը շուտ զանգեց։ Կանխեցի անդառնալին։ Ես օրորի հիասթափում եմ ինձանից, որ քեզ եմ ընտրել, քեզ հետ ճանապարհ եմ անցել։ Անցել ես ու շարունակելու ես անցնել։ Մենք միասին ենք ծերանալու ու նույն օրն ենք մեռնելու, դու ինձնից բրծում չունես։ Դու այսքան ժամանակ չհասկացար, որ ես քո սեփականությունը չեմ, ես քո ապրանքը չեմ, մայրունետը չեմ, որ ինձ կարևոր ես։ Ես տղամարդ եմ, ով ուզում է իր կողքի կինը լինի նորմալ, բարի, խղճով, ոչ թե ձայնը բարձրացնի ու իրեն ճանաչի բարի։ Դու իմ սեփականությունն ես։ Ինչա չես ներում, որ փիլիսոփայի տուն եմ գնացել։ Լավ եմ արել, գնացել եմ։ Ու պետք լինի էլի կգնամ։ Բայց այս անգամը կլինի իր համար վերջինը։ Այս օրը կլինի քեզ համար վերջինը։ Բայ, սյակետ բաց թող երեխուցս, հիմար, խեղտեցիր։ Թող խեղտի։ Ես ուզում եմ քո ձեռքերում մեռնել։ Դու սիրում ես չէ՞ քո կանանց սպանել։ Դե ինձ էլ սպանի։ Կարող այդ ժամանակ Աննայի հետ հավասարվեմ։ Ասա։ Ասա։ Մակ, առաջ դի։ Աջի հայ, մնա։ Հայ, դու ինձ քուտ դակատոց։ Ներսանցի։ Ներսանցի, վեր ինգի տեղըդ։ Ինչ ես ուզում դու, հա? Ինչ ես ինգել մեր հետևից։ Ուզում ես, որ մեզ դուր շպրտեն։ Թող շպրտի։ Եթե պիտի հետը սենց վավի, եթե պիտի ամեն քայլափոխի նվաստացնի, թող դուր շպրտի։ Դե դու քո մասին ես մտածում, սովորել ես շքեղ կյանքի։ Ահ, աստվածի մի մեշխերքն ասա, որ քեզ համար գլուխ եմ ջարդում։ Իմ համար պետք չի գլուխ ջարդել։ Իմ համար ժամանակին պիտի գլուխ չարթեիր, որ խեղճու կրակ հայացքով քեզնից օգնություն էի խնդրում, իսկ դու թաշկինակի պես տղամարդ էիր փոխում։ Լսի, ամուսնուցդ պրծար ընկար իմ հետևից։ Երբևիցե քեզ հարց տվել ես։ Ինչի այն կյանքը սենց չստացված։ Դու երբևէ չես գնահատել, ոչ մի արած բան չես գնահատել, ունեցածդ էլ չես կարողացել պահես։ Ինձ դու կարողացել ես խոստովանել։ Խոստովանել ես, որ ինձ համար վատ մայր ես եղել։ Գուցե քո երազած մաման չեմ եղել։ Դու ընդհանրապես չես եղել։ Ես մայր ունենալով հանդերձ որբ եմ մեծացել։ Ինչի՞ չես խոստովանում։ Ինչի՞ չես խոստովանում, որ իմ ես վիճակի միակ մեղավորը դու ես։ Բալաջան, այս ուր էիր։ Լուսա, այս ինչ ա վիճակդ։ Լուսա ջան, ինչ էիր տնից գնացել։ Էլ ոչ մի բան չլսեմ, ոչ մի հարց, բարոս էլ հոգնացենք, երեխին էլ հոգնած թող գնա հանգստանա։ Նադիր, բայց… Ուսի ճամ գնը կոսենյակ։ Ես էլ գնա։ Դու կմնաս։ Դե մի դու իզ մանամասը պատմի, որ դես քրոջը դգտե, այդ վիճակով, ոտ ճակը դա գրական պահին, եթե ես չազնեի, լավ աստված էրեսներս նայեց, խնայեց։ Ամա… Դու գործ չունես անելու։
Հակարժնի հետ կախի կանգնես, գնա։ Վայ պապա, ոչ թողնում ես սենյակ գնամ, ոչ թողնում ես մնամ։ Այս ժամին ինչ գործ պետք է ունենամ։ Չեմ հասկանում ինչ ես ուզում։ Գտի տակել մի մարդուրա, գնա։ Պապ, մենք Լուսեին շատ ենք ճնշում։ Իրան պիտի չամուսնացնենք Զորիկի հետ։ Բարզա, շնորհակալություն։ Ոչ մի բան պետք չի, ոչինչ պետք չի, մի պատմի։ Սակնեմ հապտի ճայնանում, բայց ինչ էլ անեմ մամացի, որ կես շատ եմ սիրում։ Ու չեմ ուզանա, որ քո մատը հանկարծ ու հանկարծ փոշմեն, լավ։ Վաղջույն։ Ողջույն։ Կարող եմ առաջանալ։ Իհարկե, բոտը հարցեր։ Ճիշտ ժամանակին էլ եկել ես, հիմա միասին սուրճ կխմենք։ Սուրճ կխմենք, բայց ավելի ուշ, որովհետև հիմա հետդ կարևոր խոսելու բան ունեմ։ Ուզում եմ քեզ հետ մի շատ կարևոր հարց քննարկել։ Ինչու եք դու եւ Վանա անընդհատ բարդացնում ձեր հարաբերությունները։ Ես չեմ, Վանն է բարդացնում։ Քեզ ինչ-որ բան ասել։ Խոստացիր, որ այնինչ կասեմ, հանգիստ կընկալես։ Եվ նաև խոհեմություն կցուցաբերես։ Ասամ։ Հանդիպիր Վանի հետ։ Հանի դեռ շատ ուշ չի եւ չես կորցրել Վանին։ Հանդիպել եւ խոսիր։ Առանց խոճապի։ Դու պետք է խելոք եւ իմաստուն վարվես։ Նորից եմ կրկնում, որպեսզի Վանին չկորցնես։ Պարզա։ Պաստորեն Վանը ասել է ձեզ, որ ուզում է բաժանվի ինձնից։ Պաստորեն մի ոպե շուտ ուզում է ազատվի ինձնից։ Տղամարդկանց հետ պետք է զգույշ վարվել։ Դու շատ էմոցիոնալ մարդ ես։ Ես իհարկե չգիտեմ, թե դու ինչ ես արել, բայց վստահաբար ասում եմ, որ այնինչ արել ես, առանց մտածելու ես արել։ Մամ, եթե Վանը ինձ թողնի, ես կկործանվեմ իմ սիրուց։ Այ եթե դու խելոք եւ համեստ լինես, Վանին ավելի շուտ կհասնես խորանի մոտ, քան պատկերացնում ես։ Բարի մարդ ես։ Մարդ եմ էլի։ Բոլորի նման սովորական մարդ։ Ոչ բոլորի, ամեն մեկը չեր ների Թութունջանին։ Իսկ ես չեմ ներել։ Խոսքով մի գուցե, բայց հոգու խորքում, եթե ներած չլիներ, քոտուն չէիր տանի ու չէիր պահի։ Ինձ պետքա, որ Թութունջանը ոտքի կանգնի ու օգնի բացահայտել ճշմարտությունը։ Դրանով ինքն իր սխալը կուղի։
կապրենք կտեսնենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որոշեցինք անակնկալ ձևով ձեզ հյուր գալ։ Կարելի էր, չէ՞։ Հա։ Ես խնամիս տունը չի։ Հա, դե ոչինչ որ տանը չի։ Հեսա կգա նադիրս, հեսա կգա։ Իսկ լուսը տաննա։ Զորո ջան, գլուխը մի քիչ ցավում էր, բարգելա հանգստանալու։ Ոնց գլուխը ցավում։ Անհանգստացար տղա։ Հա դե մամա, բա գլուխը ցավում։ Բա ինչ եք կաննել։ Դե որ եկել եք, ուրեմն համեցեք ներս։ Երեկակ։ Այ համեցեք, համեցեք։ Սաթիկ։ Դե դες ինչ ուրեր ունենք։ Սա մամա, բարեմ ձեզ։ Բարի Սաթինե ջան։ Ո՞նց է Սաթինե ջան։ Լավ, մերսի։ Դուք ո՞նց եք։ Լավ։ Եկել ենք մեր հարցին տեսնենք։ Համել խնամուսի հետ պայմանավորվենք, հարսանիքը շուտ անենք։ Այդ հարցին վեկալ ենք տանենք մեր հետ տուն։ Իսկ ես կարամ լուսեին տենամ, հա։ Ոայ ի՞նչ եք ցած կանգնել, այ մարդ համվեք, առաջ եկեք։ Լեկեք մի հատ սուրճ դնեն։ Քուր։ Էլի եկա նստել ասում ես։ Մեր կած խնամիները եկել են իրանց հարսիկին տեսնելու։ Կատակների հավեսը չունեմ։ Բայց ո՞վ է կատականում։ Եկել են հարսանիքի օրը որոշան։ Ես չեմ ամուսնանալու։ Ինչ հա նշանակում ես չեմ ամուսնանալու։ Լուսը այդ միակ ճանապարհն է, որ դու քո մաքրությունը ու անմեղությունը կապացուցես։ Լսի էլի, քես սխալ խորուր չեմ տա, քուրը տան։ Արի։ Միլոցի կյանքս։ Բարև ձեզ, Ռոզի Ռուդոլֆովնա։ Ո՞նց եք։ Շնորհակալություն։ Ինձ ոչ մի բան ասելու չունեք։ Այդպես էլ հարգել չսովորեցիր։ Իսկ ինչի՞ դուք գոնե գիտեք հարկանքը, ինչա։ Ճանապարհը շարունակիր։ Ես փախչում եք, հա։ Եթե ինչ-որ բան ունես ասելու, արի գնանք ամբյոն ընդ խոսենք։ Վախեցաք, երևի հասկացաք ինչ պիտի ասեմ, հա։ Հիմա էլ փախնում եք, որ հանկարծ խայտառակ չլինեք։ Բեթի զսպիր քեզ այլապես։ Այլապես ի՞նչ։ Ասեմ, ես չեմ վախենում, որովհետև ես շատ մաքուր եմ, ինչը չէի կարող ասել ձեր մասին։ Խնդրում եմ, մի պահ ուշադրություն։ Բավական է։ Լսեք, լսեք ու բոլորը դիմացեք, թե ով է Ռոզի Ռուդոլֆովնան ու ինչերի է ընդունակ նա։ Ինքը մեր լավագույն դասախոսներից է։ Շատ ծիծաղելու է, գիտես։ Լավագույն դասախոսը չի կարող չունենալ բարոյականություն, սրբություն ու արժանիքներ։ Ամոթ է։ Ամոթ։ Էսքանից հետո ես պետք է ամաչեմ։ Թող բոլորն իմանան, որ ես մարդը ընտանիք չունենալով հանդերձ իմ ընտանիքն է փորձում քանդել, հորս ու մորս է իրարից փորձում բաժանել։ Ո՞վ ես դու ընդհանրապես։ Բեթի, համապատասխանատու ու իրականության չհամապատասխանող հայտարարություններ մի արա։ Ինչի՞, վախեցար, վախեցար, որ համբավդ կընկնի, իսկ ես թքած ունեմ քո համբավը, կընկնի թե չի ընկնի։ Ընդհանրապես քեզ պետքա դուրս շպրտենես համալսարանից։ Քո կրթած սերունդը ի՞նչ պիտի լինի։ Մեկը լինի քեզ կրթի ու սովորեցնի, որ ամուսնացած տղամարդկացից հեռու են մնում ու ընտանիքներ չեն քանդում։ Ոնց որ դու ես անում իմ ընտանիքի հետ։ Յախք, տանը մնացած։ Այժմ բոլորը գիտեք, չէ՞, ով է ձեր սիրելի Ռոզի Ռուդոլֆովնան։
Arit ka? Կարելի էր բարևով սկսել. Ինչ կա, ինչ է համար ես եկել։ Բարկությունը դեռ չի անցել, նորից շարունակում ես ինձ մեղադրել, չէ՞։ Հա։ Ու կարծում ես, որ արդար ես։ Կարող ես շատ հարցերում արդար չեմ լինի, բայց այս հարցում քո պահվածքից հետո ես հաստատ քեզանից արդար եմ։ Ես քեզ սիրում եմ։ Ու համար նորմալ չի, որ իմ նշանածին տեսնում են ուրիշ աղջիկա հետ։ Բայց ինչ պարտադիր է, որ եթե ինչ-որ մեկի հետ ինձ տեսնես, նշանակում է դավաճանում եմ քեզ։ Չես հասկացել, որ դա այնպես չի էլի։ Երբ որ ամեն անգամ ձեզ միասին եմ տեսնում, դրան ինչ բացատրություն պիտի լինի։ Մեր հանդիպումները զուգատիպություն են։ Ու ես ոգևորվում եմ, որովհետև իմ մանկության ընկերուհին։ Հա, ես գիտեմ իր մասին։ Նմանությունները շատ են։ Դու իրանից ընկերուհուդ կարոտնես առնում։ Այս դեպքում կարող եմ համ դրական, համ բացական պատասխան տամ քեզ։ Խոստանում եմ այլևս խանդի տեսարաններ չսարքել։ Իսկ ինչ կասես քո երեկվա պահվածքի համար։ Երբ խմեցիր, քեզ կորցրեցիր ու զանգել էիր ասում էր, որ ինքնասպան ես լինելու։ Դու ստիպեցիր ինձ, Վան։ Ես առանց քեզ չեմ կարող։ Ախր հասկացի, ես քեզ շատ եմ սիրում։ Դու ինձ չես ներում, թե մտադրություն ունես հարաբերություններին վերջ տալ։ Վան, եթե ուզում ես ավարտենք մեր հարաբերությունները, այդպես էլ ասա։ Ասա, որ համակերպվում եմ ցավի հետ։ Լավ կլինի շուտ վերջացնենք ամեն ինչ։ Եթե այդպես ես ուզում, ուրեմն կբաժանվենք։ Լելի, ես մի դեպքում քեզ կներեմ։ Եթե դու Լուսեից իր ընտանիքի առաջ ներողություն խնդրես։ Իսկ կարող ասես իր ծնկի իջած, թե ոտքերի տակ պառկած։ Լելի ջան, դու հասկանում ես, որ այդ աղջկան անհիմն ու անիմաստ վարքաբեկել ես իր ամբողջ ընտանիքի առաջ։ Հերիք չի, ինձ ես միատել վարքաբեկել բոլորի աչքի առաջ։ Դու պետք է ներողություն խնդրես։